մենք բերել ենք, որ այստեղ ծառեր տնկենք եւ իքը այլևս անվտանգության խնդիր չունի։ Այո, այո։ Ո՞նց է գալու ոստիկանությունը, ոստիկանությանը գնաց զորանոցներ, որովհետև այլևս իր անվտանգությունը հսկելու են այդ ծառերը։ Այո։ Չնելի հայրենակիցներ, մենք միասին այստեղ կտնկենք, ծառերը կտնկենք, մեր սիրելի ոստիկանների կոչք անենք, որպեսզի գնաց զորանոցներ զբաղվեն իրենց աշխատանքով եւ այլևս Նիկոլ Փաշինյանի անվտանգությունը ապահովված է։ Այո։